Իկին Վարդանյանին պետք է խնդրենք գազեկուցման ժամանակակից արվեստի թանգարան համայնքային ոչ առևտրային կազմակերպության կանոնադրության փոփոխությունը հաստատելու մասին իր նախագծով գլխադասային իրավական հարցերի մշտական հանձնաժողովի կողմից տրվել է դրական եզրակացություն։ Իկին Վարդանյան, կխնդրեմ հակերջ բովանդակությունը ներկայացնեք։ Հարգելի քաղաքապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, Սույն նախագծով առաջարկում եմ ժամանակակից արվեստի թանգարան համայնքային ոչ առևտրային կազմակերպությանը կազմակերպել է երիտասարդ նկարիչների ու արվեստի մյուս վարպետների գործերի անվճար ցուցադրություններ։ Պետության կարևոր գործառույթն է ստեղծագործելու ու արարելու բարենպաստ միջավայր ապահովել երիտասարդ արվեստագետների համար։ Այսքանը շնորհակալություն և շեղվելով մի փոքր նախագծից, այսօրվա մի վարկյանատևել, դուք գիտեք, քաղաքապետ, որքան կարճեմ ես խոսում, բոլորից կարճեմ խոսում։ Ես ընդհանրապես մտքերի փոխանակման ունեմ։ Շատ արագ է, ես ընդհանրապես սիրո կոչ եմ ուզում անել, որովհետև այս մթնոլորտում աշխատելը ես վստահ եմ, որ անկախ նրանից ընդդիմադիր ես թե իշխանություն, որևէ մեկի համար հաճելի չի ու բոլորիս հոգում և սրտում նստված կա թողում։ Ես կուզեք ընդունեք ինձ որպես ձեր համակաղաքացի, կուզեք ընդունեք որպես քույր, կուզեք ընդունեք որպես ընկեր, բայց ես յուրաքանչյուրից սիրում եմ և միայն սիրո պայմաններում կարող ենք մենք մեր պետությունը շնորհացնել։ Շնորհակալ եմ։ Հարցեր նախագծի վերաբերյալ։ Չկան։ Ելույթներ նախագծի վերաբերյալ։ Ամփոփիչ ելույթ չունենք, չունենք քվեարկություն։ Շահակալություն, նախագիծն ընդունվեց և վերջին հարցը, որը չզեկուցվողից դարձել է զեկուցվող,